Ունն է իր անկրկնելի հայրենիքի Շաումյանի շրջանի եւ Գետաշենի ենթաշրջանի բոլոր հայկական բնակավայրերի նամանավանդ հարազատ բուզլուխի նկատմամբ 1990 թվականին ծնունդով բուզլուխեցի Մովսես Ղազարյանին համերգրացիները ընտրեցին Շաումյան Գետաշեն հայրենակցական միության նախագահ Հաշվի առնվեց հայրենական մեծ պատերազմի եւ աշխատանքի վետերանի մասնագիտությամբ տնտեսագետի կյանքի մեծ փորձը Շաումյանի շրջանի եւ Գետաշենի ենթաշրջանի համար օրհասական օրեր էին։ Արցախի հինավուրց բնակավայրերը առնված էին թշնամական սեղ օղակի մեջ։ Ազերի խուժանը ծարավի էր հաշվի արդարի շաումյանցիների եւ գետաշենցիների նկատմամբ։ Այս ճակատագիրը լիովին կիսեց նաեւ Ղազարյանների գերդաստանը։ Եվ սկսվեցին Շաումյանի եւ Գետաշենի բնակչության մակարոնները ու ծանր պայքարը հանուն հայրենյաց հինավուրց բնակավայրերի պաշտպանության։ Հայրենակցական միությունը Մովսես Ղազարյանի գործուն մասնակցությամբ համակարգում էր այն բոլոր դժվարին ու լայնածավալ աշխատանքները, որոնք նպատակաուղված էին Շաումյանի պաշարված բնակչությանը արյունարբու ոսոխից պաշտպանելու սուրբ գործին։ Ֆինանսական բոլոր գործարքները կատարվում էին պետական բանկի միջոցով։ 15 տարի շարունակ Մովսես Ղազարյանը խնամքով պահում է բոլոր ֆինանսական հաշվետվությունները եւ հաշիվների համարները։ Գորբաչովին եւ խորհրդային միության մյուս ղեկավարներին հաստիագրված հերագրերի անդորագրերը։ Իր իսկ վկայությամբ գիշերվա որ ժամին էլ որ արթնացնեն, կարող է անսխալ նշել, թե այս փաստաթղթերից որն է որտեղ պահվում։ Եվ այնուամենայնիվ ինչը դրդեց Մովսես Ղազարյանին նախկինում պետական պատասխանատու պաշտոններ զբաղեցրած վաստակաշատ վետերանին գրիչ վերցնել եւ անդրադառնալ Շաումյան Գետաշենի հերոսամարտին։ Տարբեր խոսակցություններ էր գնում։ Մեկը կոստյուտեց ու մեր ասում էր անկախությունը ես ձեռք բերի։ Եմ մյուս ասում էր Շահումյանը ծախեցի, Մեղրյանը ծախեց, հարաս պատերազմը հազնեցի։ Ետ բոլոր ինձ ստիպեց պատմությունը գրել ոնց որ կա։ Սովետական միության 45-րդ արմիայի 23 դիվիզիան, որ հարձակվի մի հատ ինքնապաշտպանության ջոկատների վրա, այդ ինքնապաշտպանության ջոկատը հրացաններով որսորդակը կարող էր դիմակայել, ամբողջ Հայաստանը չէր կարող դիմակայել, բայց ոնց եղավ, որ բանակը միամիս առաջ արդեն, երբ որ Շահումյան Գետաշեն, այդ չէ, Շահումյանը երկեջը, բոզնոխը մանասիտ վեցրել էին, ժենորների օգնությամբ, չէ՞։ Միամից հետո, երբ որ արդեն իրենք հետ քաշվեցին, մեր ինքնապաշտպանության ջոկատները իրենք գյուղը միանգամից գրավեցին, երկու ժամվա ընթացքում 20 հոգի սպանված էին թուրքերը, հետո ինձ համար վիրավորականը, որ ասում են թուրքերը գրավեցին, թուրքերը չեն գրավել, այդ ծավալտան են, թուրքերը ինչ են գրավել, Թուրքերը եղել են, բանակը եղել առաջ եշալոնում, առաջ բանակը տանկերով, ավիացիա վերևից, չէ, նրանից հետո եղել է Օմոնը, Օմոնից հետո Թալանչիները։ Ինչ է կարող էր դիմակայել որսորդական հրացանոթան սովետական բանակի կարելի է դիմակայել, չէ կարելի։ Շաումյանի հայկական բնակավայրերի համար մղված անհավասար ինքնապաշտպանական մարտերում զոհվել են Մովսես Ղազարյանի բազմանդամ գերդաստանի արժանի զավակներից շատերը։ Նա թվարկում է իր համար այնքան հարազատ անուններ, կրկին ու կրկին վերապրելով մաքարումների այն անմոռանալի հազար օրը։ Իմ եղբայրը, իրեն տղան, Քրոջստան Համլետը եղել է ջոկատի ժամանակարում, Քրոջստան։ Իմ եղբայրը սպանը Բաքուր գրել նրա մասին, լավ ռազվեդչիկ է եղել, թուրքերը շատ լավ իմանում էր, Մավել Ղազարյանը, իրեն տղան, այս Սարգսը որ զոհվել է, նա նկարը կարդեն, իրեն տղանը զոհվել է, մյուս տղան վիրավորվեց, ստեղ վերահատեց ինքը, իմ բերակը, իմ բարեկամներից այս է, այնտեղ ընդհանուր հրամանատարն եղել Գեղամա Մուրադյանը, նա ես պատրաստել եմ ստեղ, իմ բարի այս է,
Եսի բերբորնի կարնը հայսը, հինը հրացանցերին, ես էլ բուզլուխի ջոգատնա, սե քրոզը ստաղանա հրամանատարը, համլիտը, հայսը գրկի մեջ մծրել եմ. Իմ հերո բարեկանն է ես, որ վարորդ էր ասվատը մստե աղաջանյան հաշոտը, մի որ տեսեմ չկա, գնացել անդամագրվելա, թե գրամեցի, մյուս որ արդեն իրեմ տղալ է, գրիք է գլացել անդը Սահումյան, դիգրամեց ձուկատի հետ, ընդեղ մասարձել է մանասի դիկարին է, բզբողի կրենդերին։ Անրադառնալով Շահումյանի շրջանի հետագա ճակատագրին, Մովսես Ղազարյանը բնավ հորետեսորեն չի վերաբերվում այս հարցին։ Մի կարասին հարցի մի տղա Խաչատրյան լավ է լապրում, այլի սրել տուն ունի, Մասկվայում էլ տուն ունի, մի անգամ ասի յուրա, ինչ կարծիքի ես, եթե Շահումյանի հիմի վերցնեն, դու կգնաս, Մասկվա էլ տներ ունի, սրել տուն ունի, ինչ էլ լավ է լապրում, եղա այս արյան ասում, եթե ես Երևանից ոտերս անեմ, բոբիկ կգնամ Շահումյան ասում, մեկը ես է մի օր չեմ մնալ, իմ հանգիստ կգրամը դա ասկացնեմ, դե լավտաներ ունեմ, տողել եմ, են ինչ որ ես տեսրեցել եմ, են հներեսա տեղափոխել եմ, դա երկու արկանի տուն եմ տողել ես, մեղուներ եմ տողել եմ, մոտ 54 հատ մեղու եմ տողել եմ, Մովսես Ղազարյանի և նրա հավատարիմ տիկնոջ, իդեպ նույնպես բուզլուխեցի, տիկին ծողիկի մասին կարելի է գիր կրել, վերարտադրել նրանց ճակատագրի անմոռանալի դրվագները։ Ադրբեջանին բռնակցված հինավուրց հայկական գյուղեր, իրենց անմոռանալի մթնոլորտով և մարդկանցով, հայրենական մեծ պատերազմ, խաղաղ և ստեղծագործ կյանքի տասնամյակներ, հետո նորից արյունալի պատերազմ արդեն հարազատ բնակավայրերի և օջախների համար, արտագաղթ, դա կլիներ հայ մարդկանց մաքարումները նկարագրող մի պատում, որը դարերի ընթացքում ասես վերջ չունի։ Վերջում չմոռանանք նշել, որ Մովսես Ղազարյանի Շահումյան գետաշեն մաքարումների հազար օրը գիրքը նախատեսված չէ վաճառքի համար, այն հովանավորվել է հեղինակի երկարամյա աշխատանքային ընկեր Գեղամ Մովսիսյանի կողմից և հաստիագրված է նախ և առաջ այն մարդկանց, որոնց համար թանկ է հայրենյաց աշխարհ հասկացությունը։